Մոսկվայում սկսվեց պուտչը Ելցինի դեմ։ Ռուցկոյ, Խասբուլատով կրակում են։ Ես կանգնած եմ Իտալիայի դեսպանատան մոտ, որտեղ պիտի վիզա ստանամ, էդ էլ անմիջապես հարևանությամբ է։ Ուրեմն բոլորը շատ խեթ են նայում, որովհետև ես տենց կովկասյան արտաքին ունեմ, իսկ ռուսները ահա որ ագրեսիվ էին այդ օրերին, չեչեններ, որտեղ Խասբուլատովը չեչեն էր եւ այլն։ Ուրեմն ինչ անեմ, ասում եմ, հերթը մի անծայրածիր հնարավոր չի, ինչ եմ անում, գալիս եմ դեսպանատան դիմաց, սպասում եմ հաջորդ առավոտյան, տեսնեմ ինչ հնարավորություն կա ներս մտնելու։ Մեկը կոճակը սեղմում է, այնտեղից ասում է՝ «Кто?», ասում է՝ «Почта»։ Հաջորդ օրը ես ավելի շուտ գալիս եմ, սեղմում եմ, ասում եմ՝ «Кто?», ասում եմ՝ «Почта»։ Մտնում եմ, նամակ ունեմ Վենետիկից։ Տանում եմ, մտնում եմ դեսպանատուն, ասում են՝ «Էս ո՞վ է»։ Ասում եմ՝ «Նամակ ունեմ հյուպատոսի անունով»։ Գնում եմ հյուպատոսին տալիս եմ, ասում է՝ «Երեկոյան արի վիզա ստացի», այդպես կարողանում եմ ուրեմն մեկնել Վենետիկ ու սկսել ուսումնառությունս։